Բաղջին բալալին դեզ հետ է Սուսանան եկեք այսօր պատրաստենք գազարով անչափ համեղ բերանի մեջ հալչով մի արտակարգ տորտ պետք է գոնե 1 անգամ փորձել Նախ կգերենք 450 գրամ գազար, ապա կտրատենք արខայա խնձորի 1 շերտ։ Ես այստեղ օգտագործում եմ 80 գրամ արខայա խնձոր։ Կմաղի մեջ կլցնենք 350 գրամ ալյուր, 2 թեյի գդալ սոդա, 2 թեյի գդալ փխրեցուցիչ, 1.5 թեյի գդալ աղ, 1 թեյի գդալ դարչին և 1 թեյի գդալ հիլ։ Կմաղենք, ապա առանձին բաժակի մեջ կլցնենք 200 մլիլիտր կամ եւ վրան կավելացնենք մեկ ճաշի գդալ լիմոնի հյութ, կդնենք մի կողմ։ Կկտրենք 4 ձու եւ վրան կավելացնենք 320 գրամ շաքարավազ։ Շաքարավազը զավելացնելով մաս առ մաս եւ հարելու ենք այնքան մինչ մեր զանգվածը կկրկնա պատկի եւ կսպիտակի։ Այս խմորը պատրաստել են շատ հեշտ է, միայն բաղադրիչները պետք է ճիշտ չափաբաժնով օգտագործել։ Կարող եք եւ ձեռքով հարել կամ էլեկտրական հարիչով, ինչպես կնախընտրեք։ Իս ես այստեղ խմորի վրա ավելացնելու եմ նաեւ 200 մլ բուսայող կարագի փոխարեն, ցած կոգնի, որ մեր խմորը ունենա աննկարագրելի փափկություն ու փխրություն։ Վրան քիչ-կիչ կավելացնենք, մեր նախապես պատրաստած կաթը լիմոնի հյութով որից հետո մեր մաղած շոր բաղադրիչների վրա ավելացնելու ենք մաս առ մաս մեր հեղուկ բաղադրիչները։ Հարելու ենք այնքան, միշտանանք համասեր զանգված։ Վրան ավելացնենք քերած գազարը, մանրացված արխայա խնձորը։ Եվ նախապես մարածված 125 գրամ ընկույզի վրա կավելացնենք 50 գրամ ալյուր, գողառնենք եւ կավելացնենք խմորի ընդհանուր զանգվածին։ Ալյուրը կոգնին, որտիսի ընկույզը չսուզվի, խմորի հաթակը։ Նախապես գյուղապատեմ 2 23 սանտիմետրանոց 9 ինչանոց տարա, խմորը կбаժանեմ 2 մասի, այն կեփենք նախօրոք տաքացված ջեռոցում, կեփելուեն 350 ֆարենհայթի կամ 180 աստիճան ցելսիուսի՝ տակ։ Նախապես չենք բացելու ջեռոցը միշտ շարունակ անհիսուն հինգից 60 ժամ։ Մասնյորը լանալուց հետո կարող եք սկսել փայտիկով, եթե խմորը չի կպչում փայտիկին այն պատրաստ է։ Կրեմի համար օգտագործել եմ 450 գրամ սերուցքային պանիր, ավելացել եմ 100 գրամ թթվասեր, համասեր զանգվածանալուց հետո massarmas կավելացնենք 110 գրամ կարագ։ Պոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Երբ կարագը ամբողջությամբ լուծվում է, massarmas կավելացնենք 210 գրամ շաքարի փոշի։ Ուրնանք ներել եավոր մենք նախորդ մաղով անցկացնենք։ Կավելացնենք 2 թեյի գդալ 9 գրամ վանիլայի փոշի։ Եվ այսպես է կարծրություն ստանալուց հետո կհավաքեմ տորթի հովացած շերտերը, որից հետո երեսը կկրեմապատեմ ու կզարդարեմ շվեյցարական կրեմով։ Այն հիանալի տարբերակ է տորթին սահուն ու սպիտակ տեստալու համար, իսկ զարդարանքները ժամերով կայուն են մնում։ Այստեղ ես կանեմ տարբեր չափսի գազարներ ու վրան կդնեմ կանաչ տերևներ։ Իս գազարներից հանքար չհոսապեք, քանի մեր տորթս ասվում է շատ փափուկ, մի աննկարագրելի համեղ ու փխրուն տորթ, իսկ բուրմունքը él ավելի ախորժապեր է։ Պետք է կունենք 1 անգամ փորցել։ Դե ինձ զես բարի ախորժակ կհանդիպենք շուտով։